հարգորը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Եկեք այսօր կարդանք Հովանեսի ավետարանի 5-րդ գլուխը։ Եվ մի անգամ էլ հիշենք, թե մեր սրբազան առաքյալները ինչ խոսքերով, ինչ նյութեր քարոզեցին եւ ինչի համար։ Փառք ես, Տեր Աստված մեր, ամեն։ Սրանից հետո հրյաների տոնն էր, եւ Հիսուսը Երուսաղեմ ելավ։ Եվ Երուսաղեմում ոչխարների շուկայի մոտ մի ավազան կար, որ եբրայերեն Բեթեսդա էր կոչվում, որ 5 սրահ ուներ։ Դրանց մեջ անկարող մարդկանց մեծ բազմություն կար պառկած՝ կույրեր, կաղեր, գոսացածներ, որ ջրի շարժվելուն էին սպասում, որովհետև մի հրեշտակ ժամանակ առ ժամանակ իջնում էր ավազանի մեջ, ջրերը խառնում։ Ջրերի շարժումից հետո ով առաջինը մեջը մտներ, բժշկվում էր այն ախտից, որից տարապում էր։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարուց ի վեր տկարություն ուներ։ Հիսուսը երբ տեսավ նրան, որ ընկած պառկած էր, իմացավ, որ երկար ժամանակ է, ինչ այդ վիճակում է։ Ասաց նրան. Կամենում ես առողջ լինել։ Հիվանդ մարդը պատասխանեց նրան. Տեր, ոչ մեկը չունեմ, որ երբ ջրերը խառնվում են, ինձ ավազանի մեջ իջեցնի, մինչև ես գամ մի ուրիշ ինձնից առաջ իջնում է մեջը։ Հիսուսը նրան ասաց. Վեր կաց, անկողինը վերցրու ու քայլի։ Եվ մարդը իսկույն առողջացավ, իր անկողինը վերցրեց եւ քայլեց, եւ այն օրը շաբաթ էր։ Ուստի հրյաները բժշկված մարդուն ասացին. Սա շաբաթ օր է, օրինավոր չէ, որ դու քո մահիճը վերցնես։ Նա պատասխանեց նրանց. Նա, որ ինձ բժշկեց, նա ասաց ինձ, անկողինը վերցրու եւ քայլիր։ Այլ հարցրին նրան ու ասացին. Ո՞վ է այն մարդը, որ քեզ ասաց, անկողինը վերցրու ու քայլիր։ Բայց բժշկվածը չգիտեր, թե ով է նա, որովհետև Հիսուսը այնտեղի ամբոխից իսկ խույս տալով հեռացել էր։ Սրանից հետո Հիսուսը նրան գտավ տաճարում ու ասաց. Ահա բժշկվեցիր, այլևս մեղք մի գործիր, որ էլ ավելի վատ բան չպատահի քեզ։ Մարդը գնաց հրյաներին ասաց, թե Հիսուսն է, որ իրեն բժշկեց։ Դրա համար հրյաները Հիսուսին հալածում էին ու ուզում էին նրան սպանել, որովհետև այս բաները շաբաթորն էր անում։ Եվ Հիսուսը պատասխանեց նրանց. Իմ հայրը մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում։ Այդ պատճառով հրյաները առավել ևս էին ուզում նրան սպանել, որովհետև ոչ միայն շաբաթն էր կոտրում, այլև Աստծուն իր հայրն էր անվանում, ինքն իրեն Աստծուն հավասար անելով։ Մենք տեսնում ենք, որ հրյաների տոնը ասմամոտը Հիսուսն էր Երուսաղեմ գնաց։ Ուզում եմ մի շատ հստակ բան սովորենք։ Մենք 20-րդ դարի մարդիկ ենք այստեղ։ Ուզենք թե չուզենք, բոլորս այդպիսին ենք և ավելի ընդառաջ գնացած ժողովուրդ ենք, ոտք ենք կոխել 21-րդ դար։ Այսինքն մեզ թվում է, մենք ինչ ուզենք կարող ենք ձևափոխել, ոնց ուզենանք այնպես հասկանալ, բայց մենք մի բանի վրա ուրախ պիտի լինենք, որ մենք առաքելահիմն եկեղեցու զավակներ ենք, և այս առաքելական հիմքերը, եթե պահպանենք, մենք շատ բաներից անվնաս կմնանք, ինչ առումով, որ այս ավետարանի խոսքերը ոչ մեկս իրավունք չունենք մշակումների ենթարկենք, ոչ մեկս իրավունք չունենք փոփոխությունների ենթարկենք, և ոչ մեկս էլ, ինչպես սովորություն կար
մեր թշնամին այդ սովորությունը մտցրեց եկեղեցին որոշ ամփորձների ձեռքերով ու բերանով եւ ավերեց եկեղեցու հիմքերը, որովհետեւ այսօր ասում ենք, լսեք, ես այս բանը սենց եմ հասկացել, սենց ընդունեք։ Նախնի եկեղեցին այդպիսի բան չուներ։ Նախնի եկեղեցին, եթե մի բան էլ լսում էր, որ իր լսածից ականջի խորթ էր, ինչ էին անում, գնում էին անգամ բանտարկված առաքյալների ոտքը, գնում գտնում էին առաքյալներին, ասում էին, լսեք, մեկը եկե սենց բան ասում, ոնց մոտենանք, ինչու, որ շիպ-շիտակ մնա մեր հավատի կյանքը, որ մշակումներով չապրենք ու հանկարծ դատաստանի օրը մենք մշակումների ենթարկվենք ու դրսի խավարը մնանք, համաձայն եք։ Ուրեմն տեսնում ենք, կարծես մի շատ պարզ պատմություն է, հիվանդ կա, Հիսուսն եկել է Երուսաղեմ, գնացել է այդ տաճարի շինություններում, կարծես թե մանա գալիս, այդ սրահներով է անցնում, մեկ էլ տեսնում է մի 38 տարվա հաշմանդա, եթե այսպես մոտենանք, ուրեմն այս մարդը հավատ ուներ, չէ որ եկել էր այդ հրեշտակները ջուրը խառնեին, ինքն էլ մտներ մեջը բժշկվեր, բայց 38 տարուց ի վեր այդ հիվանդությունը ունենալով Հիսուսին ինչ է ասում, մինչև ես դանդաղ շարժվում գալիս եմ, մեկնիզնից առաջ մտնում ու ինքն է բժշկվում, էլի ես մնում եմ։ Հիսուսի առաջի խոսքը ինչ է լինում այս մարդուն, վեր կաց, անկողինդ վերցրու քայլի, այս մարդը ճիշտ նույնը անում է, համ քայլում է, տեսնում ենք այս ավազանին դանդաղող, չհասնող մարդը, այնքան պնդացել է, ոչ միայն քայլում է, դեռ անկողինն էլ հետը տանելու կարողություն ունի, ինչ հետաքրքիր Աստծո արած բժշկությունը, բայց մի մեծ բայցի վրա պիտի կանգնենք, որովհետև երբ մենք մի ուղղությանը հետևում ենք, մյուս հասունացող ուղություններին չենք հետևում, կարող ենք չարաչար սխալների ու անճիշտ եզրահանգումների հանդիպել, ճիշտ է թե չէ։ Այս մարդը ճիշտ Հիսուսի արածը անելով աչքի է ընկնում, նույն հրեաները մոտենում ասում են, շաբաթորը անկողինը դիր, եվ իս մարդն ասում է, չէ, ով ինձ բժշկել այնք ասել է, որ վերցնեմ տանեմ, ու չգիտի թե ովը, բայց մի հետաքրքիր բան, որ այս մարդը ինչ արեց, տաճար մտավ, հա, չթողեց ու գնար, եվ տաճարում Հիսուսը նորից գալիս այս մարդուն ա գտնում, եվ ինչ է ասում, նորից ինքն ա մոտենում մարդուն եւ ասում, ահա բժշկվեցիր, այլևս մեղք մի գործիր, որ էլ ավելի վատ բան չպատահի քեզ։ Ինչու, ինչու պիտի պատահեր, առավել ևս, որ աստվածային բժշկությանը արժանացած մեկն էր, որովհետև ոչ մեկս վատ բանի չենք հանդիպում, եթե նախապես մենք այդ ճամփով չենք գնում, ճիշտ է թե չէ։ Եվ այս ակնարկով մենք կարող ենք եզրահանգել, որ ուրեմն այս մարդը արդեն մի բան արել էր, որ այսպես էր դարձել, հիմա էլ ասում ա զգուշ եղի, հանկարծ էլի չանես, ավելի վատ բանի կհանդիպես։ Երբեմն մենք վատ բանին հանդիպում ենք, վերագրում ենք, մեզ փորձություն ա, էլ ավելի վատ բանի ենք հանդիպում, եւ գիտեք ինչ ընկերներ ենք գտնում Սուրբ գրքից, հոբի, հա, մի հոբ ա նկարագրված Սուրբ գրքում, բոլորս այսօր հոբերի ենք վերածվել, գիտեք ես ինչի եմ մեզ բանին հանդիպել, ես հոբն եմ, բայց ամբողջ Սուրբ գրքում նորից ու նոր ասում եմ, հոբից բացի երկրորդ այդպիսի պատմություն կարող եք գտնել, եւ ձեզ մի ուրիշ բան ասեմ,
Մենք շատ արագ շեշտում ենք հոբի պատմությունը, բայց հոբի նման իմաստություն չենք բանեցնում։ Հոբին հետաքրքիր էր, ով իրեն գիտի ու չգիտի, Աստված իրեն շատ լավ գիտի։ Իր ներքին էությունն էլ գիտի, արտաքին հարաբերություններն էլ գիտի, վեր ու դիրը։ Ինքը ուզում էր Աստծու վերանից լսել, թե ինչու է այս դիպվածը իր հետ պատահել։ Համաձայն եք։ Նայեք, բարեկամները եկել են, արտաքին երևույթով բարեկամները ճիշտ են։ Վատբան արած մարդը վատբանի կհանդիպի։ Զավակները միանգամից մեռել են, ունեցվածքը միանգամից թալանվել է, ինքը աշխարհում եզակի հիվանդության ոնց որ ասած պատահել, բայց մի բանում սխալվում էին, բարեկամները հոբի չափ իմաստուն չէին, որ Աստծո հետ խորհրդի նստեին, հետո գային հոբին խորհուրդ տային։ Եկել էին իրենց մարդկային բանականության, առողջ տրամաբանության, հոբին ասում էին, հիշի ինչ ես արել, զղջա, մեղա արի, աստուրսներում խնդրի, ողորմություն գտի, իսկ ամենաիմաստունը կինն էր, հայոյի Աստծոն ու մեռի։ Ուր կգնաս, ինչ ա կարևորը, հոգը մեռնես, ես կպրծնեմ։ Ճիշտ է թե չէ։ Մենք քանիսին կարճ ու կոնկրետ ուզում ենք վերցնենք, որ ինչ լինի, մեր հոգսը թեթևանա։ Բայց այդ մարդը իր հավիտենականությունը որտեղ կանցկացնի, մեզ այդքան էլ չի հետաքրքրում։ Բայց մենք տեսնում ենք Հիսուսը, որ ձեռքը մեկնում է, ամեն առումով մարդը իրեն հետաքրքիր է, նորից գտնում է։ Ինչի օրինակ Հիսուսը բժշկելուց հենց այդ մարդուն չասես, նայի, քեզ բժշկում եմ, բայց լավ իմանաս, եթե էլի մեղ գործես, էլի չարիքի ես հանդիպելու։ Ես ուզում եմ այստեղ մի կանգար անենք ու անդրադառնանք մեզ։ Երբեմն մենք մարդկանց հետ խոսելուց այնքան բան ենք ասում ճշմարտանման, այս մարդը այդ ցնցող երևույթներին էլ ականատես լինելով կեսից ավելու մոռանում է, ճիշտ է թե չէ։ Եվ Հիսուսը գիտեր, որ այս մարդու համար, 38 տարի տառապած մարդու համար, ես չգիտեմ քանի տարի էլ փորձեր արել, որ հասներ այդ շարժվող ջրերին, որ բժշկվեր ու չէր հաջողվել, ինչ ցնցող բան էր, հանկարծ ինքը ամուր, առողջ, քայլում է, իրեր կրելու կարողությունը ունի, ուրեմն այդ ցնցված մարդուն մի հատ պիտի թողեր, որ հանգստանար, որ երկրորդ ասածը տեղ հասներ, որովհետև երկրորդը առաջինից կարևոր էր։ Համաձայն ենք, որից հետո նոր ասում է, թե ոնց վարվի ու ինչ անի։ Հիմա կասեք, այ մարդ, այս կնիկներ մեկ հոգից, մեկ սրանից, մեկ նրանից, այս ինչ ա մեզ ասում է։ Կարևոր բան եմ ուզում ասեմ, որ մենք է շատ հաճախ առանց Աստծո հետ խորհրդի, թե մեզ համար, թե ուրիշների համար խորհրդատուներ ենք, լավ իմանանք, ի գիտություն ամենքիս, ոչ մեկս էլ չենք կարող ճշգրիտ ճշմարտությանը հանգել, որովհետև ճշմարտությունը նույն ինքը Քրիստոսն է, մինչև ինքը մեզ չբացահայտի, մենք չենք հանգի այդ ճշմարտությանը։ Ճշմարտանման բաներ կխոսենք, բայց ոչ ճշմարտությունը։ Իսկ մեր հավիտենական թշնամին ուզում ա մենք ճշմարտանման բաներ խոսենք, բայց հանկարծ ճշմարտությունը չխոսենք։ Եվ եթե ուշադրություն դարձնենք, այսօր Սատանան համայն մարդկությանը զբաղեցրել ա ճշմարտանման մտքերով, բայց ոչ թե ճշմարտության, որովհետև երբ մարդը ճշմարտությունը գտնի, ինչ կանի, այդ ճշմարտություն եղող Քրիստոսը ամեն բան իրեն կբացահայտի։ Եվ Հիսուսը հիմա ավելի կարևոր բան այս մարդու հետ խոսում, քան նախորդն էր։ Զգուշ եղի, ասում է, չլինի թե ավելի վատ բանի հանդիպես։ Մարդը գնում
Զաքարիաներին ասում, որ իրեն բժշկողը Հիսուսն է։ Օրինակ ինչի՞ չի ասում, որ ինձ այս խորուրդ տվողը Հիսուսն է։ Որովհետև այս հրեաներին էլ այդքան այդ ճշմարտությունը չէր հետաքրքրում։ Եվ այս մարդու միայն այդ քայլելու բանն էր իրենց հետաքրքրում, թե այս ոնց եղա։ Եվ մարդն էլ ճիշտ իրենց պետք է կաննա խոսում։ Բայց ի՞նչ հաջորդեց այս մտքին։ Ասում է, դրա համար հրեաները Հիսուսին հալածում էին, ուզում էին նրան սպանել, որովհետև այս բաները շաբաթօրն էր անում։ Այսինքն նախանձա խնդիր էին, հա՞։ Պատվիրաններից մեկը խախտվել էր, շաբաթ օրվա պատվիրանը։ Շաբաթը ինչ անեք, սուրբ պահեք, չաշխատեք, աշխատանք արվեք։ Իսուսի պատասխանն ինչ է, Հիսուսը պատասխանեց նրանց. Իմ հայրը մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում։ Ուրեմն Աստված մեզ ասելա՝ մի գործեք, ինքը գործում, հա՞։ Հա՞։ Այո։ Որովհետև Աստված մեզնից գերի վեր է։ Ինքը ինչ ուզենա կարա անի։ Մենք չենք շաբաթի պատվիրանը տվե Աստծուն, Աստված է շաբաթի պատվիրանը տվե մարդուն, հա՞։ Ինքը ինչ ուզենա կարա անի։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսն էլ է ազատ այս գործունեության մեջ, որովհետև տեսեք ինչ է ասում։ Այդ պատճառով ասում է, ես էլ եմ գործում, իմ հայրը գործում է, ես էլ եմ գործում։ Մենք Հիսուսի մեջ պիտի տեսնենք այն կերպարը, որ իրեն չի հետաքրքրում, իմ շուրջ բոլորի մարդիկ ինչ են ասում, ինչ են ուզում, կարող է ինչ-որ սուրբ գրքին հակասական բան լինի ու իմ վրա հարձակվեն։ Անում էր այն, ինչ որ հայրն էր իրեն ասում։ Ճիշտ է, թե չէ։ Դրա համար էլ հրեաները, որ հորով այդքան հետաքրքրված չէին, այլ ինչ էր իրանց հայրը կարևոր, օրենքներ ունեին էլի, 10 պատվիրան, հա կդնեին, կվերցնեին, ինչ ա եղել որ։ Ասում ա, առավել ևս ուզում էին նրան սպանել, որովհետև ոչ միայն շաբաթն էր կոտրում, այլև Աստծուն իր հայրն էր անվանում, ինքն իրեն Աստծուն հավասար անելով։ Միթե Աստծուն հայր անվանելը Աստծուն հավասար լինելը։ Այո, բարեր կան բնագրային, որ արտասանեն, լսողը ճիշտ կհասկանա, թե ինչ է ասում։ Եվ այդ հայր բառը, որ Հիսուսն ասում էր, շատ ընդգծում էր, որ իմ իրական հայրը հենց ինքն է։ Դուք միշտ իմ մեջ Հովսեփ հայր եք ման գալիս, բայց իմ իրական հայրը երկնքի Աստվածն է։ Եկեք այս հատվածը էլի շարունակենք, տեսնենք, այս մի բժշկությունը գնաց ուր հասավ, որովհետև Աստված այդքան մեր մարմնի բժշկությամբ չի հետաքրքրված, որքան մեր հոգու փրկության հավիտենական թագավորությունով զբաղված։ Շարունակենք հատվածը։ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որդին ինքը իրենից ոչինչ չի կարող անել, այլ ինչ տեսնում է հորը անելիս, որովհետև ինչ բաներ, որ նա է անում, այդ էլ որդին է անում նույն ձևով, որովհետև հայրը սիրում է որդուն, և ամեն բան, ինչ ինքը անում է, ցույց է տալիս նրան, և սրանից էլ ավելի մեծ գործեր է ցույց տալու նրան, որ դուք զարմանաք, որովհետև ինչպես հայրը մեռելներին հարուցանում է և կենթանացնում, այնպես էլ որդին կենթանացնում է, ում ինքը կամենա, որովհետև հայրը ոչ մի մարդու չի դատում, այլ ամեն դատաստան որդուն տվեց, որ բոլոր մարդիկ պատվեն որդուն, ինչպես հորն են պատվում, նա որ որդուն չի պատվում,
նրան ուղարկող հորը չի պատվում։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով լսում է իմ խոսքը, հավատում նրան, որ ինձ ուղարկեց, հավիտենական կյանք ունի, եւ դատապարտության պիտի չգա, այլ մահից կյանքի է անցել։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ժամանակը գալիս է, ու հիմա է, որ մեռելները Աստծո որդուձայնը պիտի լսեն, ու նրանք, որ կլսեն, պիտի ապրեն, որովհետև ինչպես հայրը ինք իր մեջ կյանք ունի, այնպես էլ որդուն տվեց, որ ինքը իր մեջ կյանք ունենա։ Եվ նրան նույնպես դատաստան անելու իշխանություն տվեց, որովհետև նա մարդու որդի է։ Սրա վրա մի զարմանակ, որովհետև ժամը գալիս է, երբ բոլորը, որ գերեզմաններում են, նրա ձայնը պիտի լսեն, և դուրս պիտի գան նրանք, որ բարի են գործել, կյանքի հարության, և նրանք, որ չար են գործել, դատապարտության հարության։ Ինչ զարմանալի է, մի բժշկությունից զրույցը զարգանում և գնում ուրախացնում։ Հիմա էլ տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, ճիշտ ու ճիշտ եմ ասում ձեզ, և ասում է, երբ ես բառը կրկնվում է երկու անգամ եբրայերենում, դա նշանակում է, ինչ դատաստանով, որ քննվի անբեկանելի ճշմարտությունը։ Հիսուսը հրյաներին հասկանալի լեզվով ասում է, ես ձեզ անբեկանելի ճշմարտություն եմ ասում, որն է, որ ինքը իրենից ոչինչ չի կարողանել, այլ ինչ տեսնում է հորը անելիս, նույնը ինքն է անում, այդ էլ որդին է անում նույն ձևով, հորից տարբեր ձևով չի անում։ Այսինքն, եթե հրյաների ճանաչած Աստվածը իջներ, ինչ որ կաներ այդ հաշմանդամի հետ, արեց Հիսուսը։ Սրանից էլ առաջ գնում, որովհետև ասում է հայրը սիրում է որդուն, ամեն բան, ինչ ինքն անում է, ցույց է տալիս նրան, և սրանից ավելի մեծ գործեր է ցույց տալու նրան, որ դուք զարմանաք։ Ուրեմն Հիսուսը տեսած նրանում, այո։ Եվ ինչու էր Հիսուսը հաջողվում, որովհետև տեսած նանում, լսածը խոսում էր։ Այսօր ինչու մենք շատ անգամ ձախողվում ենք մեր խոսքերի, գործերի, մեր ճանապարհների մեջ, որովհետև այդ ձայնը որտեղից ենք լսել, չգիտենք, բայց կրկնում ենք։ Մեզ ասողն ո՞վ ա եղել, չգիտենք, բայց ուզում ենք հետևենք ու նրա նման անենք։ Ճիշտ ա թե չէ, և մեծամեծ սխալների ենք հանգում։ Սուրբ գրքից, կան տենց մարդիկ, ես ձեզ խնդրում եմ, եթե ձեր ուղեղը այս սուրբ գրային ճշմարտությունների վրա չաշխատի, հավատացեք, ինչ-որ մի բանի վրա աշխատելու է, ամենապարզ ու պրիմիտիվ, տեսեք, օրը քանի անգամ ուտում ենք, էլի սովածեք, բայց եթե մեր ուղեղը բռնացնենք, օրվա քանի ժամը ուտելիքի մասին ա մտածում, հագնելիքի մասին, կոշիկի թելերի, այսինքն այնքան պրիմիտիվ բաներ կա մարդու մեջ, զարմանալի օրեր։ Համենք մեզ ցույց տանք, թե յա, ես այդքան հասարակ մարդ չեմ, գիտեք ես ով եմ, մի համոզվեք, թե ես ով եմ, ոչ էլ դուք եք ով, մենք բոլորը շատ պարզ ու հասարակ մարդիկ ենք, եթե չեք հավատում ինձ, գնացեք գոնե մի շաբաթ ձեզ հետևեք, կտեսնեք, երբեմն միտքդ բռնում ես ու ասում, լավ, ես ինչի մասին եմ մտածում, զարմանալի բան։ Դրա համար էլ Հիսուսը մեզ սովորեցնում է, որ միշտ ականջներս Աստծո ձայնին լինի, լսենք ճիշտը անենք, տեսնենք ճիշտը գործենք, և շարունակում է, որովհետև ինչպես հայրը մեռելներին հարուցանում է, կենթանացնում, այնպես էլ որդին է կենթանացնում, ում ինքը կամենա։ Ուրեմն Հիսուսը կմահաճ գործեր ունի, ում կամենա կհարուցանի, ում կամենա ոչ։
ինքը կմահաչ չի, բայց իրեն այդ արտոնությունը տրված է։ Օրինակ ես ուզենամ, եկար եմ բայց, հա՞, այսօր Ղազարոսի նման մի մեռել չկա, ինձի տարեք դրեք կողքը, ես էլ հա Հիսուսի նման բաներ փորձեմ, բայց այդ մարդը դուրս կգա։ Հարցը սա է, հեչ չեմ մոռանում, Պարսկաստանից մի հայ երեկ է, խոսեց, թե ինչ կան, զորավոր, լավ, բան, ու գիտեք վերջում ինչ ասեց, ասեց մի պարզ օրինակ ասեմ, թե Պարսկաստանում եկեղեցին ինձ զորավոր է, դիվահարը գալիս է եկեղեցի, որ բժշկը, մենք դևին չենք կարող դիվահարից անենք, դիվահարին ենք եկեղեցուց անում։ Այս ենց երբեմն մենք զորավոր գործունեություններ ենք ծավալում, ինչի մեր կարողությունն այս կա։ Բայց Հիսուսը այս բաները խոսում է, ինչու, որովհետև գործադրելու կարողությունը ունի։ Ու տեսնում ենք, բժշկությունը հասունացնում, բերում հասցնում է մեռելների հարությանը, որովհետև հիվանդ են մեռնենք, առողջ են մեռնենք, մի օր ինչ ենք լինելու, մեռելների հարության օրը հարություն ենք առնելու, ու տեսնելու ենք, որ նաև Հիսուսը գաղափարը ավելի է զարգացնում, երկու հարություն կա։ Ու ինչ ասում, բոլոր մարդիկ, որ պատվեն որդուն, ինչպես հայրն է պատվում, նա է, որ որդուն չի պատվում, նրան ուղարկող հորը չի պատվում։ Ուրեմը մենք իմանանք, մարդ կա, Հիսուս, հայր, ով հայրը, ով որդին, կամ ինքը շատ հաճախ լսում եք, չէ, ես իմ աստվածը ունեմ, ես իմ աստուծ գոհ եմ, ինքը իրա համար աստվածը հորին է, բայց մենք էստեղ շատ հստակ լսում ենք, որ մեր հորինած աստվածները չաստվածներ են, երկինք երկիր արարող աստվածը, Հիսուսի հայր աստվածն է իրական աստվածը, և մենք պարտավոր ենք Հիսուսին լսելու, անելու այն, ինչ որ ինքն է մեզ պատվիրում։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ լսում, ով լսում է իմ խոսքը, հավատում նրան, ով ինձ ուղարկեց, հավիտենական կյանք ունի, և դատապարտության պիտի չգա, այլ մահից կյանքի է անցել։ Մի այն էս խոսքը վերցնելով, Լութերը իրար շատ մոտիկ մի ընկերոջը գրումը, գնա ասում, դարի ամենահետին մարդասպանը, ամենահետին անառակը, ինքդ քեզ ապացուցիր, որ դու մեղավոր ես, բայց հենց աստուն հավատաս, այդ բոլոր մեղքերդ կջնջվեն։ Եվ այս տողեր մեջ բերող եպիսկոպոսը հարցա տալիս, մի թե քրիստոնեական բարոյականության չափերը դրանք են, հա՞։ Մենք տեսնում ենք, եթե այս բոլոր Սուրբ գրքի հատվածներից ջոկենք միայն սա, հետո մարդուն ասենք, գնա ինչ ուզում ես, արա միայն հավատա, ինչ կանի, կնգնի Սատանայի օրը, պիտի այն տեսնի, որ ինքը միայն երկնքից վտարվում է։ Արուսյակը երևի հեշտ չէր սպասում, որ ինքը մարդուն գայթակղելով ինքը պիտի երկնային փառքի զրկվեր, և մեկը միշտ պիտի զրկվեր, ճիշտ է թե չէ։ Եվ մարդն էլ չէր սպասում, թե ինչ կա, որ էլ ինքը մի որոշում է կայացրել, ոնց կլներ, որ ուզում էր կիրառեր, բայց ինչ եղավ, եղավ այն, ինչ որ այսօր բոլորս տեսնում ու հասկանում ենք, ինչ ենք անում, կարելի է ասել մենք չենք ապրում, մենք տառապում ենք Սատանայի ու մեղքի տիրապետության տակ։ Եվ Հիսուսը ասում է, կրկին ու կրկին, ճշմարիտ ու ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ժամանակը գալիս է ու հիմա է,
vor merenen, astfel vor tu zaină piti lăsen, iem nenac vor că lăsen, piti apre. Of kere merenere. Barz mi ban, hișumec vor Hisus să haruțin ara, șat nângețianer, surt nângețianer, hrianerin, imațpo, haitni nângețianer, durse, ca nu surt ca acum maneca. Vor vețne hrianere, inci apațuisner unein, vor întunein, iracan mesianegela. Carogațan? Եթե հավատավոր չէին, ինչի էին ես շաբաթի համար սես պայքարում։ Ուրեմն մենք շատ լուրջ լինենք, մեր հավատ ասածը ինչի վրա ենք կիրառում։ Ճիշտ է թե չէ։ Եվ տեսեք, այս մի գլխում արդեն քանի անգամ Հիսուսի բերանից է դուրս գալիս, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, այսինքն ձեզ հետ ես անբեկանելի ճշմարտություններ եմ խոսում։ Ոչ թե Հիսուսի մնացած ասասները ճշմարտություն չէին, այս խոսքերը իր դիմացիններին էին վերաբերվում, որ շատ աչալուրջ մոտեցեք ասած մտքերիս, ինչու, որովհետև դրա պատասխանը մի օր տալու եք։ Եվ նրան նույնպես դատաստան անելու իշխանություն տվեց, որովհետև նա մարդու որդի է։ Աստծո որդի էր, ես ինչի մեկից դարավ մարդու որդի։ Մեր հավատի խորուրդ խորին է այստեղ ակայանում, որ այս մարդու որդուն ոչ մեկս, հավատացեք, ոչ մեկս, չենք կարող ասել, այ Հիսուս այստեղ Աստծո որդի էր, այստեղ դարավ մարդու որդի։ Այ այս գործի մեջ սենց էր, այն գործի մեջ ընենց։ Նախնի նորաստեղծ եկեղեցու մեջ մարդիկ եղան, որ իմաստություն բանացրին, իրանք սկսեցին ջոկել, որտեղ Հիսուսն Աստված էր, որտեղ մարդ էր։ Ինչ եղավ, տեղն ու տեղը առաքելական թղթերը գրեցին ու սրանց ասեցին. զգուշ եղեք, դուք սուտ վարդապետներ, սուտ մարգարեներ եք, ու մնացածին էլ ասեցին, չլսեք այս ավետարանը, որովհետև Աստված մի բան, որ խորուրդ խորինով հայտնում է, մենք հետո կարանք դրա վերլուծությունները տանք, երբեք չենք կարող։ Եվ մի բան էլ իմանանք, որ Աստծո որդին ով է Աստված, Աստված մեկին չի դատապարտում, բա ով է դատապարտում, մարդու որդին է դատապարտում։ Հավատացեք դատաստանի օրը, ոչ թե Աստված մեզ ասելու է, ես քեզ ուղարկում եմ դժողք, մեզ ասելու է, դու արել ես, ճիշտը, Հիսուսը տեսեք ինչ ասում, դու ծարավին ջուր տվիր կանգնի աջ կողմս, դու սովածին հաշ չտվիր կանգնի ձախ կողմս, աստեղ կարդում ենք հավատը, ստեղ ասում է արիր չարիր։ Այս հավատն ու արիր չարիր, այնքան իրար հակած են, դրա համար մի ուղությունը չենք կարա բռնենք ու գնանք։ Եվ տեսեք ինչ է ասում, եվ այդ մեռենները, որ դուրս պիտի գան, նրանք, որ բարի են գործել կյանքի հարության համար, եւ նրանք, որ չար են գործել դատապարտության հարության համար։ Ուրեմն նույն հարության պահերում, ահա չարն ու բարին իրար հետ դուրս չեն գալու, առանցին դուրս են գալու բարություն արածները, մեկ այլ առանցնությամբ դուրս են գալիս չարության գործեր անողները։ Էլի շարունակենք, ես ինքս ինձանից ոչինչ չեմ կարողանել, ինչպես լսում եմ, դատում եմ, եվ իմ դատաստանը արդար է, որովհետև ես իմ կյանքը չեմ փնտրում, իմ կամքը չեմ փնտրում, այլ իմ հոր կամքը, որ ինձ ուղարկեց։ Այստեղ նաև կամքի վրա ուշադրություն դարձնենք, Հիսուսը ինքը իր կամքը չէր փնտրում, այլ հոր կամքը, եւ միշտ հիշենք, Աթանն ու Եվան ինչ արեցին, իրենց կամքը գործադրեցին։ Առանց պատվիրանը հաշվի առնելու, չէ՞,
Օրինակ Աստված իր կամքը պատվիրանով հայտնել էր, մի գերեք։ Իրենք ուտելով ինչ արեցին, իրենց կամքը հայտնեցին։ Հիսուսը եկել մեզ ասում է, ես իմ կամքը չեմ փնտրում։ Մեզ էլ խորհուրդ է տալիս, որ մենք էլ մեր կամքը չփնտրենք, հապաղում երկնային հոր կամքը։ Եկարը գտնենք։ Այո, այո, մենք կարող ենք գտնել և Սուրբ Մատյանի ընթերցանությամբ, և Սուրբ Հոգի Աստծո մեզ հետ խոսելու։ Եթե ինչ անենք, մեր կամքը առաջ գցած չգնանք։ Մարդ ասում է, ախար ես ձեր քրիստոնյաների թեժ չեմ կարում հասկանում, դուք էդ ինչ եք լսում, ինչ եք իմանում, ես բաներ չեմ լսում։ Եվ որովհետև դու ականջներդ ինչ-որ պետի լսես, պինդ փակել ես։ Հիշում եք Մաթեոսի ավետարանում ինչ ասում, ասում է իրենց աչքերը փակեցին, որ չտեսնեն, ականջներն էլ ծանրացան, որ չլսեն։ Եթե մենք հորժարական մեր աչքերը փակում ենք, մեր ականջներն էլ ինքնաբերաբար են փակում։ Ճիշտ է, թե չէ։ Եվ եթե լսենք, կտեսնենք, ոնց Հիսուսն է հոր կամքը փնտրել, մենք էլ պիտի գտնենք։ Տեսեք ինչ ասում, եթե ես ինձ համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չէ։ Բա ուրիշ մեկը կա, որ վկայում է ինձ համար, ես գիտեմ, թե ճշմարիտ է այն վկայությունը, որ նա տալիս է իմ մասի։ Դրա համար ժողովուրդ ջան, թողենք մարդիկ մեզ ասեն, ով ենք մենք։ Այս վերջերում մեկի հետ խոսում եմ, ասում է, մեկին հադիտողություն արեց իր սխալի համար, չընդունեց, առանցին ամենամոտիկ ընկերոջ հետ խոսեցի, ասի, գիտես, սենց սխալ ունի, էլի մի հատ իրան չես ասի ուղվի, գիտեք, ես ամենամոտիկ ընկերն ինչ ասում, ինչ ես խոսում։ Ուրեմն ես գնամ իմ ամենամոտիկ ընկերոջը, ասեմ, դու ես սխալի տերն ես, գիտեք, ես ինչի եմ պատմում, այ այսքան ազնիվ ազգ ենք մենք, հանկարծ չլինի մեր մոտիկին սխալն ասենք, շտկվի։ Մենք ինքան մոտիկ ենք, դու թող մեռնի, գնա դատապարտվի, այ այդքան սիրով ու մոտիկ ենք։ Եվ Հիսուսն ասում է, ես իմ մասին չեմ ասում, եթե ես ասեի, սխալ կլներ, բայց մեկը կա, որ իմ մասին ասում է, ուրեմն մենք էլ թույլ տանք, թող կողքից մի հատ ուրիշները ասեն, հա, մեր մասին։ Եվ տեսեք ինչ ասում, դուք Հովանեսի մոտ ուղարկեցիք և նա ճշմարտության մասին վկայություն տվեց։ Բայց ես մարդուց վկայություն չեմ ստանում, այլ այս բաները ասում եմ, որ դուք փրկվեք։ Իրական են, չի հրյաները գնացին Հովանեսի մոտ։ Ինչի գնացին։ Նույն ես մարդիկ, որ այսօր սենց ատամ կրճտացնելով դուրս էին եկել Հիսուսի դեմ, ինչի չգնացին այդ բազմության առաջը կանգնեին, ասեին, ես Հովանես նովա է, եկ է անապատում, հնը միած սրա հակացին նա է, կերած խմացին նա է, ես ով է, որ սրան լսում է։ Որովհետև Հովանեսը ժողովրդի սրտից հավից էր խոսում, ճիշտ է։ Եվ ես ժողովուրդը իրա ներքին անհանգստությունը պարատելու համար էր գնում Հովանեսին։ Ու տեսեք, որ Հիսուսը հարցնում է, հիմա Հովանեսը երկնքից էր, թե երկրից, ասում է, վախենում էին, ասեին, որովհետև ժողովուրդը նրան ընդունում էր որպես Աստծուց առաքված մեկին, սխալ բան խոսեին, երևի ժողովրդի բարկությանը կարժանանային։ Ու Հիսուսը ասում է, այս բաներն ասում եմ, որ դուք փրկվեք։ Հիսուսի բերանից դուրս եկած ամեն խոսք մեզ դեպի փրկությունը առաջնորդում։ Եկեք իր ասած ոչ մի խոսքը անտես չանենք, հա՞։ Բա ոնց լսենք։ Սուրբ գրքով, Սուրբ Հոգու ձայնով։ Եթե մենք խոնարհվենք, եթե
Սուրբ հոգին մեր պատրաստականությունը տեսնի, որ մենք ուզում ենք իրեն լսենք, ինքը մեզ հետ խոսելու է։ Այսօր մարդ կա իր ամբողջ հոգով կանգնած, ասում է Սուրբ հոգին իմ հետ չի խոսում։ Այո, քանի այդ հոգիով ես, քեզ հետ խոսելու բան չունի։ Երբ Սուրբ հոգին քեզ հետ չի խոսում, դու իմանաս, արդեն մի բանի բացակայություն դու ունես, հնազանդության բացակայություն։ Նա մի վառվող ու փայլող ճրակ էր, ու դուք հոժար էիք որոշ ժամանակ նրա լույսով ուրախանալ։ Ում Հովանեսի։ Բայց ես ավելի մեծ վկայություն ունեմ, քան Հովանեսինը, այսինքն այն գործերը, որ հայրը ինձ տվեց, որ կատարեմ, նույն այդ գործերը, որ ես անում եմ, իմ մասին վկայում են, թե հայրը ուղարկեց ինձ։ Հիշում եք, երբ Հովանեսը բանտարկված էր աշակերտներին ուղարկեց, որ Հիսուսին հարցնեն, դու նա էիր, որ գալուի։ Հիսուսն այո կամ ոչ ասեց, թե ինչ ասեց, գնացեք ասեք, կույրերը տեսնում են, կաղերը քայլում են, հաշմանդամները բժշկվում են, իրական ես անելը հեշտ բան չի։ Եվ մենք ռիալ վկայություններ ունենք Աստծո կողմից բժշկվածի, ոչ թե կեղծ, որ վեր են կենում, հայտարարում են իրանց խելքով, իբր թե Աստծոն փառք են բերում։ Է, բայց կյանքը փառքը չի բերում, այս շրթունքի խոսքը շատ ժամանակավոր բնույթ ա ստանում։ Եվ ինձ ուղարկող հայրը ինքը իմ մասին վկայեց, որ դուք ոչ մի ժամանակ ոչ նրա ձայնը լսեցիք, ոչ նրա կերպարանքը տեսաք։ Հոր ձայնը չեն լսել, հոր կերպարանքը չեն տեսել, բայց իրեն տեսնելով հորը տեսել են, այո։ Եվ ոչ էլ նրա խոսքը բնակվում է ձեզանում, որովհետև նրան, ում նա ուղարկեց, դուք չեք հավատում։ Իրական ա ասում, իհարկե իրական ա ասում։ Քննեք գրքերը, քանի որ կարծում եք, թե դրանով հավիտենական կյանք ունեք, և դրանք են, որ իմ մասին վկայում են։ Հրյաները մտածում էին, իրենք Աստծո ընտրյալ ժողովուրդն են, և այդպես էին։ Եվ այդ գրքերը, որ աստվածային ճշմարտություններ են, բայց ո՞ւմ ինչի չեք քննում, որից տեսնեք։ Օրինակ, բերեմ մի օրինակ, Աննա Կայաֆա, երկու քահանայապետ, նստեց Հիսուսին դատում են։ Ու այս մեծահասակն էլ իր շորերն ա պատրում, ասում ա մեզ էլ ի՞նչ պետք ա վկայություն, այս մարդը ռիալ հայհոյություն արեց, իրան հավասարացրեց Աստծուն, մեռնելու է արժանի։ Երեք օր հետո գալիս են զինվորներն, ասում են հարություն առա, ասում են այս փողը վերցրեք, այս սուտը ասեք, որ աշակերտներն եկան գողացան։ Այ Կայաֆա, այ Աննա, բա մի քիչ առաջ ձեր շորերն էիք ճղրտում, թե մենք եկել ենք, այս արդար խոսքի արդար դատավորներն ենք, բա հիմա ինչի եք կաշարտ տալիս, որ կեղծիքը տարածվի։ Եվ այն օրը, տեսեք գրքում ինչ ա գրած, ասում ա, եւ այդ լուրը առ այսօր հրյաների մեջ տարածված ա, այս կորուստ գնացող հրյաները դրանց կոկորդը կրծելու են, ասեն էս ի՞նչ արիք մեր գլխին, բա որ դրանց կոկորդը կկրծեն, մենք որ սխալվենք, մեր կոկորդը կրծող չի լինի, լինելու է։ Ուրեմն մենք բոլորս միշտ պատրաստ պիտի լինենք այս գրքում գրվածների համեմատ շիտակ մնանք, որովհետև այս գրքերը վկայում են Քրիստոսի մասին, իսկ Քրիստոսը իր կյանքն ա մեր համար տվել, այդ արյունը, որ ոտատակ տանք, էլ ոչինչով չեն կարող մաքրվել։ Եվ դուք ինձ չեք գալիս, որ կյանք ունենաք։ Տեսեք, մի քիչ առաջ ասի, ես էլ կյանք ա, ճիշտ ասեցի, չէ՞։ Այո, ճիշտ ասեցի։ Բա ինչի էս Քրիստոսի կյանքը չի։ Այո, երբ մենք Քրիստոսի կյանքի մեջ ենք մտնում, էս էղ
Ցած չեղածները մեր աչքին էլ ենքան էլ չեն գալիս։ Ճիշտ է թե չէ։ Երբ մենք իրական ճշմարտության մեջ ենք մխրճվում, այս երկրորդական բաներ են դառնում սրանք։ Մեծ սնաց մասին չենք էլ մտածում, արդեն կա գիտի մենք ի՞նչ բան չենք հասկանում։ Ես իմ հոր անունով եկա, եւ ինձ չեք ընդունում։ Եթե ուրիշը գա իր անունով, նրան պիտի ընդունեք։ Ինչի՞։ Բոլորի սիգիտություն։ Եթե մենք աստվածային ճշմարտությունը չընդունենք, ուրեմն մենք պատրաստվում ենք մի մեծ խապկանք ընդունելու։ Ճիշտ է թե չէ։ Ոչ մեկս չասենք, չէ, ես այն էլ չեմ ընդունի։ Երկու ճամփայա, կամ իրական ճշմարտությունը պիտի ընդունես, կամ ստիպողաբար պիտի գնաս մոլորության։ Ոնց որ ասում են, բա քահանայա պետք ջան, 3 օր առաջ շորերը ճղում էին։ Հիմի լսել ես, հիմի ինչի՞ չես ճղում, ասես, ինձ էլ փաչանեք, ես ի՞նչ մեծ բան արեցի, սխալ։ Սակայն ես գիտեմ ձեզ, որ Աստծո սերը չունեք ձեր մեջ։ Բա ո՞րն Աստծո սերը, որ չունեք։ Ես իմ հոր անունով եկա, եւ ի՞նչ չեք ընդունում։ Եթե ուրիշ մեկը գա իր անունով, նրան պիտի ընդունեք։ Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից փառք եք առնում, բայց չեք փնտրում այն փառքը, որ միայն Աստծուց է գալիս։ Երբ այո, ես արդեն երբ ես անունը կա, իմանաս, դու Աստծո փառքը չես փնտրում։ Ճիշտ է թե չէ։ Դու քո եսի փառքն ես փնտրում։ Շատ զգուշ պիտի լինենք, ինչ կլինի մեր եսը ընդամենը մեզ կկործանի։ Ասմա մի օր շնորհալու կանչում են դատի, կաթողիկոս, հա, ասում են, դե գիտես, շատ եք կաթողիկոս ես, դու շատ սխալ ես, հա, ասմա եղբայրներ, դատ արեք, ավելի լավ է ես աշխարհում, ես դատվեմ, քան թե գալիքի մեջ, թվարկում են ես շնորհալի, սուս լսում, հա, սա մտածում եմ պիտի վեր կենա արդարանա, վերակենում, ասում է, եղբայրներ, այդքան քիչ բան գիտեք իմ մասին։ Երբ դու հակառակության ոգի ունես, երբ դու ինչ-որ մեկի վրա ինչ-որ բաներ փնտրում ես, զգուշ եղի, դու փառք ես փնտրում, եւ միայն այս դեպքում մեր դեմ ինչ ա բացվում, կործանում։ Մի կարծեք, թե ես ձեզ պիտի մեղադրեմ հորմուտ։ Մեկը կա, որ մեղադրում է ձեզ, Մովսեսը ինքը, ում վրա դուք ձեր հույսն եք դրել։ Հիշում եք, հենց հրյաները խոսում էին, մեր հայր Աբրահամը, Մովսես Մարգարեն, մենք դրանց ենք հուսացել, ու Հիսուսը ինչ է ասում, հենց ինքն ա, որ ձեզ դատապարտելու է։ Բայց Մովսեսը 40 տարի Իսրայելի ամեն անաստվածությունը, ամեն ամբողջությունը տենալով անընդհատ տիրոջ դեմ բարեխոսեց, որ ների էլի, չլինի օտար ազգերը ասեն ուժը չպատեց պահեին, ես ոնց պետի լինի ու դատապարտի, որովհետև Մովսեսը տեսնում է Աստված գերագույն շնորը երկարել ամարդուն, իսկ մարդը դա հաշվի չի առնում, և արդեն իսկ այդ չմեղադրող, այդ խոնար, այդ հեզ ու հլում Մովսեսը, Մովսեսի համար Սուր գրքում գրված է, ասում են նրան նման խոնար ու հնազան մեկին չտեսա։ Էսի պիտի վեր կենա ու դատապարտի Աստծո ժողովրդին։ Եթե Իսրայելին կդատապարտի, մեզ չի դատապարտի, հա՞։ Մենք էլ ենք Իսրայել, բա ի՞նչ ենք, առավել հնարավորություններով Իսրայել ենք, ճիշտ է թե չէ, բայց եթե մեր արժեքը չիմանանք, չպահենք, ի՞նչ օգուտ մեզ, բայց եթե նրա գործերին չեք հավատում, իմ խոսքերին ինչպես պիտի հավատաք, ո՞ն գործերին, Մովսեսի գործերին։ Մովսեսի գործերը հրյաները սերընթեց սերունդ տեսել ու իրար պատմել էին, չէ՞։ Իրական գործը տեսնելուց, որ հրյան չի հավատացել, խոսքը լսելուց, կամ մենք եթե այսօր Աստծո գործերը տեսնելով չենք հավատում,
խոսքին կհավատանք, եթե խոսքին հավատանք, հավատացեք, մեր գործերը պիտի ցույց տան, թե մենք այդ խոսքին հավատում ենք։ Ճիշտ է թե չէ։ Տեսեք, ով գիտի էս Դանիելը, ինչ հավատով էր խոսես դարեհի առաջ, չէ՞։ Ասմա չեմ կարա իմ գրած օրենքը խափանեմ, արդեն գրեք ընկել եմ, պտի արվուցի գումբը կցվի Դանիելը։ Կալիս ասմա Դանիել, քո աստվածը քեզ կպահի, անհավատ տակավորը հլը տեսեք ինչ պրատա տալիս, ասմա դու նինայի, որ ես քեզ տեք կցելու եմ, քո աստվածը պահի միա։ Հաջորդ օրը առավոտ շուտ ինքնա գալիս, Դանիել, քո աստվածը քեզ պահեց։ Ախ, Երանի, մենք էս տարի հիչապ հավատանք, թե աստվածը դեմ զորավորա։ Եվ տեսեք իր հրովարտակը, իմ տերության մեջ եղող բոլոր մարդիկը թող դավանեն, պաշտեն, երկրպակեն ու Աստծուն Դանիելին։ Եկեք այսօր Սուրբ Հոգի Աստծուն աղաչենք, ասենք ինչ կլինի։ Մեզ ընեց հավատուր, մարդիկ ասեն, որ սրանց Աստվածը իրական Աստվածն է։ Հավատացեք, սրանից մեծ փառք մենք Աստծուն չենք կարա բերենք, թող միշտ փառավոր մնա ինքը, մենք չասենք էլ ինքը փառավոր է, զորավոր ու կարող է, բայց թող միշտ փառավոր դի մեր միջոցով։ Ամեն։ Ամեն, ամեն։